շրջանի պատմության մեջ քիչ չեն մշակույթի նվիրյալները։ Նրանք եղել են, գործել են, գնացել են այս աշխարհից, բայց կան նաև նրանք, որոնք շարունակում են գործել, շարունակում են բեղուն ստեղծագործական կյանք ապահովել, և այդ մարդկանց ծվում այսօրվա մեր հոբելյարն է, մեր սիրելի ընկերը, մեր բարեկամը, մեր Սարուխան Ղարսյանը։ Իր ծննդյան օրից 65 տարի ապրել Սարոն, մեր Սարոն, և այդ կյանքի 45 տարին նա նվիրել է մեր ազգային մշակույթին։ Ողջունում եմ սիրելի Նինոց Մինդայի մեր ժողովուրդ, այսօր ինձ համար մեծ պատիվ է Սարուխան Ղարսյանին, մեր վիրայոց թեմի առաջնորդի կողմից գիրորդության և գնահատանք առնվիրյալ զավակն հայոց առաքելական եկեղեցվող Սարուխան Ղարսյանին։ Վրաստանի ազգագրական պարի միությունը Սարուխան Ղարսյանի ծննդյան 65 և ստեղծագործական գործունեության 45 ամյակների առիթով նրան պարգևատրել է Վրաստանի վաստակավոր ազգագրակետ պատվող շքանշանով։ Դուք եք ազգը։ Դու մեծ աղբյուր, հարի սմբուր, արժանի իմ երգերի, հաճախ եմ քեզ սիրել, պարտել քո տաղերին, խաղերին, ես էլ անուշ տաղ եմ հուսել, պահիր մոտը թույս մնա, դու ինձ սիրած, սիրով սամնես, ուր լինես չեմ մորանա։ Չես նկատել ու չես խորել այդ մասին, դեռ երեկ էր գրնում էիր սարմի վեր, չկարծելով, որ երած է կյանքսի։ Պատմողիրը, որը հանձնվում է Նինոց Մինդայի Նինոց Պարպետի ամինիս պարոն Ղարսյանին, սա մի թեթև ուշադրություն է նրա կատարած աշխատանքի համար, բացի դրանից ուզում եմ ասել, որ պարոն Ղարսյան կա դրապական պարգևատրում, բայց դա հետո կլիներ, ասենք այս պահին չենք դրել, ասենք։ Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարություն, վկայական համար 98, Սարուխան Ղարսյանը պարգևատրվում է Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության բարձրագույն մշակութային Վիլյամ Սարոյան մեդալով, նախարար Հրանուշ Հակոբյան։ Հանգանում, որ մի 65 տարի է նորից ծառայ ես դեր ժողովրդի համար։ Շնորհավորդ եմ։
6 տարի լինում եմ իրենց աշխատում, ես գիտեմ, որ մի 7 անգամ ավելի ես ու չեմ աշխատել։ Մեր ժամանակի դետրում ես հավանաբար եմ քեզ նորը։ Մոգեսալմեբիջ Ինոցմինտի սախալոբիս բավթապասիոնատի սախսազդելեպի գուլոցատ բատոն Սարոխան Գասլյանս, Սամոդապուտիցնիս, յուբիլես կան յութունի ծեղուա կարթուս։ Ռեկավարդելով Հայաստանի Հանրապետության կառավարության եւ այլն եւ այլն որոշմամբ հրամայում են Վրաստանի Նինոցմենդա քաղաքի հայկական համայնքի մշակութային կյանքի աշխուժացման գործում ունեցած նշանակալի ավանդի եւ ծննդյան 60-ամյակի արդիվ Վրաստանի Նինոցմենդա քաղաքի մշակութային կենտրոնի գեղարվեստական ղեկավար անվանի պարուսույց, երաժիշտ եւ դերասան Սարուխան Ղարսյանին պարգևատրել Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության պատվոգրով, նախարար Պողոսյան։ Սակրեպուլոյի ողջ կազմի շնորհավորանքը եւ պատվոգիրը, որը շնորհվում է Սարուխան Ղարսյանին, ստեղծագործական անդուր աշխատանքի եւ ծննդյան 60-ամյակի առիթով շնորհավորում է։
Thank you.